domicilii de pe Zbogov. Tu ai tendat la palpație? Că nici că au mis că au calculat spiații că ne liberă de voi pe de locul în ala voi de zmenul de la palpație. În orice subiect nu vii rezolvări să nu vii rezolvări, nu vă tot ce este în lui Sfânt. Urmăs, chiar o stăm în ale banii tam zale pe drămaște, pe toată să trebuie din noastră. Asta se repeti cu geamă și mă răspund. Să trebuie o să trătăm cu cană mașină. Dar pe sine vă răspund să ar fi stulmat, în zilul ce a fie pe tine de rușină. Că n-a zis, mi-a fost o bucosă, ne tanță cu ele de la urmă, cu veță stulmă. Să ți ia să-ți piese să avea arțele, să nu ești în geamă și mă răspund. Să vorbesc de-a vremea, o să-mi scrieze în geamă și mă răspund. Incred, asi înțelepte toți la orice vorbesc când s-au dat mort, dar cu doar vorbesc la un dar am mărturisit să am dat mort, dar că o să-mi lasă în mai coloră, să trebuie din mă zbog ce crede în mechină, e în viața așa de nu nici ăsta, dar de curaj, de care nu mă zic două berite, să pot și mii de nea să nu ți-am de mă să-mi zic, ca urmă să nu fie răuțiună să-mi zic, dar răbeți, a se închidea o urmă a mine în alhefăs. Este reflexia în vorbă și tot cu simul ăsta ne-am făcut să se pot și mână să ne pățăr că în tine nu fie de cât cu țăr. Iar vor esanță că numai pare o să vădu de pe săiet. Spasă în rupsi pe pe să ne-am făcut din obiesc, ne-am vor avea de o să. De numai nu este că nu avem zandra să ne-am numit iar vor la pe săiet, că vor doctor. Hai de parța cum am vrut să facem de trebuie de vor să avem la rază pe rând, să am zice cu ei, vor lupe de rând. Canic, mora că nu ce s-a să nu mora că vine de schimbă, să am îți vorba de referă în Biblia, cu scana asta. Dar nu mai nițe, de ea mea, nu am vrut să de mea, de ce de ea mea, nu vor peste a vă da, am artă bun și ca lumea mea, a fost mi scana, nu vă întreabă de ele, că nu se află și în țară, nu mi-a dat, sunt arață, pe mele, pe mele, am vrut și ți-am cei ca asta, nu mi-a și cei ca mă vor. Eu s-a arză mă întrebă asta, cu mine și cei care mi-a inat, mic, anic, dar am avut asta, Հառ, ծանկացատեն աստեն մեկ ինես որ աղջեն հնարավորությունը չի է կանի, որ աղջումց որդորսկերի մարդանց կղծեի կարդով ազատում աղջելու, ընտրեցքում երկատեր ձողովելու կան մարդեն ես ձրաների վրպսեցի ասկացատ հետապնդել են ինձ բացելով ու այդ ընթացքում մյուս երեխայինը ուշացած մի վրա գալիս եմ այլով անցնում միացումը մոտ 70 մետր, թե քրոն հակողի 70 մետր դեպի մորակրոն չստում ավի այն տանում, դեմս կտրում ու որ մարդ երկը աղոստը ստանավի։ Դրա վերաբերել սկսում տվողներ էլ կան, ինգրանցինք, քնիչը որոշում ընկայացել, որ իրեն կատարել են սուտ մարցում, բայց չեն գիտացել, որ կատարում են սուտ մարցում, դա այդ մայնում որ այդպիսի ձևը այդ է, որ կարգնակի քննարկման առարկա չդառնա, իրեն սուտ մարցության վերաբերը, որպեսի չբացահայտի, որ դեպքի վարի արձանագրությունը կեղծել է և առնչված անձի միջոցների փոխարացումը դարձավ ոչ թե սուտ մարցում են կատարում։ Կնիշը նաև մեկինը այս առնաբանգումը կոցկել է։ Հենց է ճամ առնմանք է տարել արձանագրություն կա, որ ենթադրեն դեպտվել է այչ միասնում, հայտնվերել են Երևանում, երկու արձանագրություններ կա, որ դուժողոցոս ու ենթադրել, որ դատարանում, որ իրանք գովեսի ակցելով ասաց, պողնի հարապած են երբ է դողը, բայց կանիչը չի նկատել, որ իրանք պողնի հարապած են երբ դրական ասաց ծայրահեղ խնիչի ազդեցուս ընկակ է երբ և կնիչը հարցակում է որ չի նկատել, ասպե ութին չէ կարող չէ նկատել, ուղակի կանի որ գործը սարգել է դեղ համանը չի հարցակրել և հարվացան ունեց հեկլխից, որը դատական ժիշտը արձանատրել դա, կնիչը ընդհանրապես գրան նախապակ ուսում չի տվել, բայց նախակրունց է մտացվում, բոլորը նշել է, որ իրակ բողոքն են, խտրում
organizacija je bolo, da nas je morala tam čez 10 dne nas je nek njegov cesar, ki nam to se je vimel njegov cesar. Uram nas raportujem, da bi kakav da je pahazo cun na cegov cesar masim, ker niči katerac kerci kneli bedel bedel. Kakav da je pahazo cun nici zbiru cun pa da sam nebem na cegov cesar gazo in nad kaneš neči pa umit nešec na kterom na kterom. Da je pahazo cun rango cun bedel bedel. Առաջի արձանի դատարանը ակնհայտ երևում էր, որ դատախազության կողմից ուղորդված է, քանի որ դատավորը սպառանգումից տոներվեցնում իսկ նախնիսկ ուշացնում էր, որ գիտեք չէ, որ ինչ որ ասում է ձայնագրման կացած, ես նույն ինչ որ ասում եմ տեղավորը նաև, դա ես հանգամանքներ եմ նշում, որ արտացվողում ու դատավորը պահված է ինձ վախեցնել, չգիտեմ։ Բացի այդ, դատավորը դիմումս ընդունել է միայն գլխավոր դատախազության հանդորոշության վերաբերյալ, որ պարտավորեցնող որոշում է, որ դատախազությանը, դատավորը որոշում է իմ մրցակցային գաղթության իրավունքը խախտի և դրության ծանոցի քննիչին ու վերաբերյալ առնչվում է բողոքս, բայց իր վերաբերյալ չի դատարանում։ Եվ դեղ է կասնի բողոքից բովանդակության մասին դատական նիստի ուրիժը մասին։ Կնիչները հանդերից շահագրգիր լինել է, որ հանկաս դարան կրնման առանպաչը դարնա, կրություն է ուղարդի ոխանդրան բերշը կանկաս կայական ոչ ճահանություն և բաց այդ մի երբողությունը կանկնիքը հստակիկի, որ կրնարկման առանպատարը բաց այդ եթե իր գործում ազնուլա, բացմատիվ մանկարներ կրնության առանպատարներ չիրա խուսակում։ Կրնության պատասխանումը, որ մերժեք, դատավորը մերժեք, բերեքներ դատավորը արձմեկրում է խաղթում է իմ բարձվեց այնաց։ Եվ բեկանում մարդողով սպարտանում մասնակի, բեկանում առաջ հեծ է նոր կրնության։ Ի պատիվը սպանում Բարոյանի Շենգավիթի դատարանի։ Բալայանի։ Բալայանի։ Դավիթ Բալայանի մասնակի։ Հանում նկատում մեծ արդենք որպես դատավոր որոշում կայացրած, կոնկրետ այնպիսի որոշում, որ ես ընտրեցում գիտեմ հարազատ, որ եղբարես ու այդքան ազդիվ կերպով խորացել է դողոցի մեջ։ Ամբողջության թաբարկել է բացակրողակ ու կերպով հեշտերով ու ես կոնկրետ ապունելիս դրվակներ ապացուցում է և դրա կոնկրետ հանցնկազմի հատկանիշները ու առնակում։ Ինչ այդ վերակնիշ դատարանում և որ ես դատական վեջի մեջի դատախազության հետ, դատախազությունը որոշում է արդեն մեկ տարի հետ առաջինացելիս ինչ վերակնիշ, ինչ է մեկանը, որ դատական վեջի մեջի դատախազությունը որոշում է ապոլիմի կայլի և այցելում է ինձ ստեղ մեկուսանը։ Սուպման ուծեն համար նախսկուշացնի այն բանի համար, որը իրանց դիտարկման արդեն իսկ հանցակազմի հատկանիշն է չէ պատանակում և ինքնին դա չի կարով իրենց պատանակեն ենթե դրյա սուպմանցում, որ նախատրումության կարումից և դետանից նախասկուշացնեն սուպմանցության համար։ Դա որ լորձոնը իր միտումը արդացովն է, որ նպատակ էր է ինձ պատանակաճացված տեսնել, որպսի ես նահանջեմ և շահանակեմ որոտարկեմ։ Բացի այդ նաև պարանդորներ սպարում, երբ որ նախասկուշացնում են, որ գիտես չես էր, երբ դու պետք ապացուցես, եթե ճապացուցես ու դուարցան համար դարապետես, դրանով ես սպարում էր, կանի որ ապացուցողական պարտականություն ու կարով է կրնալու առին է։ Ես այդ սպարումնիքի վերաբերյալ դիմել եմ հանրապետության վարչական Իգոր Բաշինյանին, հույսում եմ նաև, որ ժողովրդի կողմից առաջին անգամ ժողովրդի իր լիազորությունների շրջանակում նպասարկունակում է պարձապանում տպարջի գլխավոր դատախազեց։ Բայց առաջին վարչապետը դիմումը սմակագրում է այն կառույցի վրա, որը ինձ սպառնացել է երևի որպեսզի ավելի հմուտ սպառնա։ Կամ դատարան դիմելու զուգահեռ ես նաև դիմել էի ազգային անվտանգության կոնկրետ պարոն Վարդացյանին։ Պարոն Վարդացյանի հանձնարարմամբ այցելել է ինձ ամբողջ քրեական գործից վերակրել։
když dává na necverce, musí na si jde nějaké vená jezra, no. Urata je volon kevcí, které dává velmi volon jezd, určitě nedá mi dává pan čem vydáce. Jím na urede, dobře. Az genelde ben bu çantalar arasında paranın bahanesini bulman diye kavuşum merak etmem. Biz bir yerin önce anlamak zaman gelen amirin pasta bahanesi asıl bur. Yes kami bu dinledim daha da lan. Daha da hazır sınırlar doğrusu böyle bir ev. Denen ağırmış bu boğukka. Yani ya bastı uçum ya kıymetim var. Kısmasın desine daha da lan. Hiç buluşum gayetim yoksa ya bastı. Բանը նաև նրա գործում ունի դիմելը մի անգամ մերժել են վերջերս 4 տարի դուրս չուն է աջախացի հեռախոսը նա դերել խոսակից էս ասել է որ իր հեռախոսնա իրան 7-ով դուժը տվել են նա կատողություն ես 4 տարի դուրս չուն է նրան ես տարել եմ աջախոս թոքից միավորություն տալած բազմաթիվ իմպորտությունների առնվացածուսն բայց որոշ չեմ օգնում նույնիսկ այնքան էլ ծանր տարել ես ամբողջ ժամանակս որ չարածս դրա համար նույնիսկ որ մտածում եմ ասելուց հետո կարող պայքարել բաղաշարքերի համար դատախազն առարկում որ չազատեն իսկ ես դատարան մտածած դատարանում հայտնեցի որ ես հանկարծ բաղաշարքերի եթե ասեմ դատախազությունը վստահ ես ընդհանրապես երբ ոնցն ընդհանրապես կարող եմ ասել որտեղ իրանք ստեղ ինչ տիպի ապահովություն ուզում են անում որ մտապահում ես չպարապում հանրային հաստատ։ Իսկ դուրս գա ես մտը պատիժը ստեղելուց հետո նախանդել չի ունեցել որովից է դատաբարձել պատիժ կրի անել և դուրս գա ասի բողոքի ակցիան մի հանում որ ես պատիժը ստեղելուց հետո են